Մարդու գենոմ նախագծի իմաստը հենց հասկանալն է ժառանգական ինֆորմացիայի պարունակությունը, նկարագրել այն գեները, որոնք որ առկա են մարդու գենոմի մեջ, ստանալ մարդու գենոմի ամբողջական պատկերը։ Թույլ տվեց հասկանալ, թե այդ գեներում ինչ փոփոխություններ են բերում տարբեր հիվանդությունների զարգացմանը կամ կապված են տարբեր դեղորայքի արդյունավետության հետ։ Մոտավորապես մենք մի 20 տարի ուսումնասիրում ենք հայկական պոպուլյացիայում տարբեր հիվանդությունների գենետիկական նախատրամադրվածությունը եւ ռիսկերը։ Այն փոփոխականությունը, որը բնորոշ է կամ յուրահատուկ է կամ ավելի հաճախ է հանդիպում հայերի մոտ, միշտ չի, որ նույն պատկերն է ցույց տալիս ուրիշ ազգությունների մոտ։ Հայկական գենոմ նախագծի շրջանակներում մեր նպատակն է սեկվենավորել առնվազն 1000 հայերի գենոմ։ Նպատակն է ստանալ ամբողջական արդեն հայկական գենոմի պատկերը, հասկանալ թե որ գենետիկական փոփոխություններն են կամ յուրահատուկ կամ ավելի հաճախ հանդիպում հենց հայկական հայերի մոտ, գնահատել այդ փոփոխությունները կապը հիվանդությունների զարգացման եւ ընթացքի հետ եւ մշակել համապատասխանաբար ավելի ճշգրիտ տեստեր հենց հայկական պոպուլյացիայի համար։ Սեկվենավորումը մենք կատարելու ենք կամ մեր գործընկերների մոտ կամ համապատասխան կազմակերպություններում, որոնք տենց ծառայություն են տրամադրում, եւ ստացված տվյալները արդեն վերլուծվելու է նախագծում ներգրաված գիտաշխատողների կողմից ամենանորագույն կենսաինֆորմատիկայի մեթոդներով աշխատանքի արդյունքում մենք կստանանք արդեն տվյալների բազա գենետիկական փոփոխականության հայերի համար, կարողանանք մշակենք ավելի հստակ առաջարկություններ տարբեր հիվանդությունների մոնիթորինգի եւ թե ախտորոշման համար։ Գենետիկան բժշկագիտության եւ մասնավորաբար արյունաբանության մեջ շատ կարեւոր տեղ է գրավում։ Արդեն իսկ որոշ հիվանդությունների ժամանակ միանշանակ ապացուցված է, որ տարբեր գենետիկ շեղումներ ունեն վճռական նշանակություն հիվանդության պաթոգենեզի եւ պրոգնոզի բուժման արդյունավետության համար։ Հայկական գենոմ նախագիծը այս առումով ձեռք է բերում շատ կարեւոր նշանակություն, քանզի բոլոր տեսակի հիվանդությունների եւ մասնավորապես այրան հիվանդությունների ժամանակ գենետիկ պատկերը ունենալը մեզ կօգնի առավել թիրախային եւ ավելի արդյունավետ բուժական տակտիկա մշակելուն եւ Հայաստանի պայմաններում սուղ դեղամիջոցների եւ միջոցների ավելի ճշգրիտ ու արդյունավետ կիրառում ունենալով ավելի շատ փրկված կյանքեր։ Հայկական գենոմ նախագիծը ունի տարբեր բաղադրիչներ, դրանցից մեկը հայ ժողովրդի գենետիկական պատմությունն է։ Գենետիկական պատմությանը ուղղված է նաև հայկական DNT-ի ատլասը, ոչ միայն կարողանում ենք այդ ատլասի աշխատանքը շարունակել հիմնվելով ժամանակակից DNT-ի վրա, այլ նաև մենք ավելացնում ենք այստեղ բրածոնյութերը, այսինքն այն նյութը, որը այն ոսկրային նյութը եւ ոսկրային նյութից անջատած DNT-ն, որը մենք ձեռք ենք բերում պեղումների շնորհիվ։ Պեղված նյութը ունի շատ կարևոր նշանակություն։ Ինչու՞։ Մենք պետք է գենետիկական պատմությունը վերականգնենք ոչ միայն հիմնվելով ժամանակակից DNT-ի վրա, այլ պետք է ունենանք ավելի այսպես շոշափելի տվյալներ, այսինքն հնագույն DNT-ն։ Եթե մենք ունենանք տարբեր ժամանակաշրջաններից նմուշներ, մենք կարող ենք շատ պարզ պատասխանել հետևյալ հարցին, արդյոք բնակչությունը, որը ապրում էր հայկական լեռնաշխարհում, նրանք մեր նախնիներն են, մեր ուղղակի գենետիկական նախնիներն են։ Դա է կարևոր հարցը։ Ուրեմն հրատարակում ունեցանք, որտեղ ապացուցեցինք առնվազն 8000 տարվա գենետիկական անընդհատություն ունենք։ Սա կունենա շատ մեծ կրթական արժեք, քանի որ սա կստեղծի մի ամբողջ դաշտ նոր գիտական ուղղության զարգացման համար Հայաստանում, որը որ կենսաինֆորմատիկան է, որը բացի նրանից որ ծառայում է հենց այս գենոմիկայի ուսումնասիրությունների ոլորտին, նաև հանդիսանում է շատ գրավիչ բիզնես հնարավորություն հենց գենոմիկայի եւ գենոմային բժշկության ոլորտում ծառայությունների մատուցման տվյալների մշակման համար։